آره باشد. آره آره کب زاین اسپتی ایش است چنه از داری نده نمسه یز گیده ای بولی سر کالویا یسل گیده ای بج می مراتی بولی سوریش بانل گیدم کاروز زانگل از بولی من از وانسم وانس چم آنکه اختصاص وانس لینه نتیش چیه درکم وریش هرسو هم زانگل این چه هرسو وانو زنگل ماسم بر پوچت کاشس از گرزید ویش کان شد این کان لف اینچ گرز؟ ات آرشاکی کس پارد که اغه بر ایمال تغی نپاگون ات ایمو آرشاکی هرچر نین چه آشد ات ایمال چورسی هرچر نین آرشاک نماسه یس هستاغم باید سیز چه ماز کانم ات من سیغاب کنیتی زردنیتی و هنگاز کسیتی آرشاکی ویدا تغم ماسین متاتید جنات پارزا اینچ نپارز Այդ տղեն բերես քեզ հասցրեց են ինչ որ դու տարիներ առաջ կորցրել էիր։ Այդ արդեն քեզ ընդհանրապես չի վերաբերում։ Արշակն էլ ու իր տղեն էլ քեզ ոչինչ պարտ չեն։ Դու լավ գիտես քի պարտ չեն։ Իսկ երկրորդը, հույսով եմ հասկացար, ունենց արա որ ես մի անգամ քեզ չզանգեմ։ Սայախվես, սկան ժամանակ ձեն չէ իր հանել, ինչի հայտնվեց իր։ Խելնի, պարոն ներսես։ Ներիկա կապիկություն անես։ Ուզածը ինչա։ Ես մի բանը երկու անգամ չեմ կրկնում։ Պաստորեն չես թարգել, հակեղտոտ գործերդ։ Պաստերով խոսա, ներսես։ Յա, ես պաստեր ես ուզում, հա։ Վատ չել լինի։ Հիմա ինձ լսի։ Հնես չանես, գնջելո Աշոտ, որ քեզ պաստերով խեղտեմ։ Եան դու ճամպիցես։ Իմորացի, դու իմ տարածքում ես։ Իսկ ես թքած ունեմ։ Ես նոր տեխնոլոգիաներ ես, հա, յուրացնում։ Հաստեր ես ուզում, հա։ Լավ հիշի, իմ անունը ներսես է, քոնը գնջելո, ու մի քանի անգամ կրկնի, որ չմոռանաս։ Հա, ու մյուս անգամ Գյուլեն ճակատիս մեջ տեղն ես խրելու։ Այդ քո համար շատ կլինի։ Քո դուխը չի երիկի, ներսես եղբայր։ Գոնե այս անգամ կարողանայիր չորով դուրս գալ, բրլյանտին ներսես։ Ես ինչ հաշիվածած։ Պատրաստվի մեծ պատերազմի, տղա ջան։ Հա, մի բան ասեմ, լավ հիշի, շատ լավ հիշի, հին ընկերներ չկան, կան հին հաշիվներ։ Մենք պետք է շատ շտապ բժշկի գնանք։ Ես արդեն գնացել եմ, ու ամեն ինչ նորմալ է։ Դու չես ուզում իմ իրավիճակը հասկանաս։ Խոր ես ինչ քեզ ճանաչում եմ, մենակ փորձում եմ քեզ հասկանալ։ Չէ, հիմա այս պահին պետք է դու ինձ ավելի շատ հասկանաս։ Ուզում ես ամուսնանալ, ուզում ես հարսանիք կանաս, ես ինչ չես ուզում անես։ Բայց ի՞նչ։ Առանց ամուսնանալու ուզում ես հենց հղի-հղի մանգամ, հա։ Իսկ ես չի հետաքրքրում, ես ուզում եմ ամուսնանամ թե ոչ։ Կամ ես այդտեղ մենակ եմ, ո՞նց եմ ամուսնանում, ոչ հարազատ ունեմ, ոչ բարեկամ ունեմ։ Պրոբլեմ չի խոր։ Ում ուզում ես պապային կասեմ Հայաստանից կբերի։ Իսկ դու չես մտածել, որ ես կարող եմ ուրիշին եմ սիրում։ Եթե ուրիշին էիր սիրում, ինչի՞ իմ հետ մտերմացար, հա։ Ես հիմա մենակ մի բան եմ մտածում, երբ են գնալու բժշկի։ Խնդիր չի, երբ ուզես։ Օքեյ, վաղ կիմանամ, կասեմ կգնանք։
Իսկ պապայի հետ երբ ես խոսալու։ Չգիտեմ, կգնանք բժշկի հետ, օկերեվա։ Խոր, որ հանգստացի էլի։ Ախեր, ես ուզում եմ, որ դու ուրախ լինես, երջանիկ ու ապահով։ Ինչի՞ չես ուզում այդքան հասկանան։ Ու մենք այդ ամեն ինչը կարանք տանք քեզ։ Մենք ով լիլ, ես ու մեր երեխան։ Լիլ, սովորաբար երբ որ մարդիկ ուզում են երեխա ունենան, այդ որոշումը միասին են կայացնում, միասին։ Պատվերով չի լինում, խորեն։ Ու ես հարյուրավոր մարդկանց գիտեմ, որ հիմա կերազ են լինել իմ վիճակում։ Լիլ, դու գնա քնի, հա, վաղ խոսանք։ Դու իմ լավագույն օպերներից ես, Նազարյան, ես քեզ վստահում եմ, ես գործը շուտ բացահայտի վերջացրու, որովհետև քո հետ կապված ուրիշ պլաններ ունեմ։ Իմ բոլոր միջոցները քո տրամադրության տակ են, Նազարյան, գտիր Սամվել Մանուկյանին, ողջերի մեջ, մեռածների մեջ, որտեղից ուզում ես գտի, միայն գտի, հասկացանք իրար։ Այո։ Տասնամյակներ առաջ աղմուկանաց մի գողություն տեղի ունեցավ, շատ արժեքավոր իրեր գողացան այդ մարդու տանից, մենք համարյա գործը բացահայտել էինք, բայց մի գիշերվա մեջ կասկածյակները հոդս ցնդեցին, թե ով օգնեց, ինչպես օգնեցին, այդպես էլ չհասկացանք։ Ուզում եք նորից զբաղվել այդ գործով։ Այո։ Եվ ինձ քո նման օգնականեր են պետք։ Մենք ճշտված ինֆորմացիա ունենք, որ հետքերը դեպի Ամերիկա են տանում։ Ուրեմն պետք է աշխատել, շատ աշխատել, բայց մինչև այդ գտիր այդ Սամվել Մանուկյանին։ Ես չգիտեմ ինքը ով է, ինչ է արել, բայց ինձ շատ հարազատ մարդ է խնդրել։ Բարձր ստիկինին է։ Մա։ Խոսելու բան ունեմ հետդ։ Լավ, ես քեզ մեքենայի մեջ կսպասեմ։ Հա, սպասես, հա գմ։ Հաջողություն։ Ինչ աղել։ Հարայժում ոչ ինչ։ Ուր ես գնում։ Ապշե տպտի օվիսում գինեի ես ժամին արդում։ Ավիս ես գնում։ Ես ոչ եմ գնել, գործերն եմ։ Հուսով եմ լուսադեմին տունչ ես գա իրեք վապես։ Նո մասիր խոսալու բան ունես հետս, ասա ինչ աղել։ Սրանք ինչ են ես տեղ կանգնած։ Ինչ իմանամ, մարդու թարցրու։ Ենորվա գողությունուց հետո երվի զգուշանում ապապոն։ Լավ, կգաս կխոսենք։ Չէ, հասկացա, եթե պտի հետո խոսենք, ինչ ես կան լրվեցի։ Պարոն կապիտան, պապիկ են դուրս գնա։ Բայց… Ես այսօր էլ չեմ աշխատում, մի անհանգստացրեք ինձ։ Ախր դեպք ա պատահել։ Ասեցի չեմ աշխատում ես այսօր, մի անհանգստացրեք, դուրս արի։ Նազարյան, ես ի՞նչ ա վիճակդ։ Երեմյան, ես չեմ կարա, հասկանում ես, չեմ կարա։ Ինչը չես կարա։ Չեմ կարա Տաթևին կորցնեմ։ Ինչ ասաց շեֆը։ Ասում է իր մոտիկն ա խնդրել, որ գտնենք Սամվելին։ Շեֆի մոտիկը։ Բա չէ իմ մոտիկը։ Դա
Լուրջ են գործերդ։ Լուրջ են խոսքը չի։ Լսի, ես մի բան չեմ հասկանում։ Քեզ ամենաշատը պետք է Ձերդար Մանուկյանի դիակը գտնել։ Էլ ոչ մի խոչընդոտ չէր հանդիսանա ճանապարհիդ այդ աղջկան քեզ նովանելու համար։ Ինչի՞ չես ուզում, որ ասես իր տնեցքին։ Դու բան չես հասկանում։ Սամվելին սպանել են։ Դե հետո, ասում էիր խաղացողա։ Կարողա մեկի թավանը չի փակվե, տարը գլուխը կերել են, ինչ ես այդքան խառնվում իրար։ Երեմյան, ոնց չես հասկանում։ Ես միչև չպարզեմ, թե Սամվելի ինչ հանգամանքներում մահացել, ես չեմ կարա Տաթևի կյանքը վտանգի տակ դնեմ։ Բան չեմ ժողում, հա։ Գնա էլի, Երեմյան, դուրս արի, հա։ Գնամ, բայց ինչ անեմ։ Գնա, ոչ մի բան չձեռնարկես առանց իմ իմացության։ Ես կասեմ ոնց անենք։ Լավ։ Աչքա լուսանքի ապել, արա մարդուն հանալ այլի, մարդի իսկականից մայաստուրա դարմ, գնաց ու իրա խոսքի տերը էլ ավաղթոր, ստեղ որ մնանով էր իրա գործը բանի տեղ տնելու, հա? Անի պետք ասել։ Դո դուք ես նա իմ անին մեզանից շուտ է իմացել։ Ուրախ եմ անի համար, ասմա սերեք ինչ եմ արել։ Ուզում էր մուրի հետ ծանոթանալ։ Հաստատ գլխիս չես սարքում։ Հաստատ։ Բայց ես խիպտ ուզենամ մուրի հետ ծանոթանամ։ Չէ, ապել, այդքան էլ մուրի հետ, չէ, ինչքան իրա հետի… Խոսա։ Ապել, դե մուրի հետի թրշնակներ էլի քեզ գերել։ Դա պարզը, գոնե սիրուն էր։ Վայ, գարեմ, վայ, որս տարև, դե իտ իշխան ես խամեն, որ չես էլ հիշում։ Ոչիչ, դարդերը շատ, մի օր դու էլ իմ օրինքան գնաս։ Վայ, կարեն, կարեն, ես հոգու պես ախմախ չեմ, ես էլ իմ խելքի իմ հետ ման եմ տալի։ Մանտուր, մանտուր, կարող է մի բան բուսնի։ Ե։ Բայց իսկականից, ես քո մեջ ինչ եմ գտել անի, որ սենց գլուխս կորցրել եմ։ Մենոր հասմիկն ես։ Չէ տղա ջան, ես Էլմիրան եմ։ Եվ հետո խնդրում եմ, ինձ հետ դու քով խոսես։ Ինչի, քանի հոգով եք, որ… Ես մենակ եմ։ Բայց ինչ դուք։ Դա հարգանքի նշան է մեծերի հանդեպ։ Էհ, մորքուր ջան, մերոնք քիչ էին, հիմա էլ դու ես ինձ խելք սովորացնելու։ Ես խելք չեմ սովորացնում, քեզ համար եմ ասում։ Ինձ համար ավելի լավ կլինի, որ դու իմանաս առավոտները ես ինչ եմ սիրում ուտել։ Արդեն գիտեմ, մամատ ասել է։ Մամա, նա ուտելու։ Ինձից մի նեղացի, ես գիժ եմ։ Drink than a leper, my girl standing next to me probably should have washed it. Smells like R. Kelly sheets. Piss. Հիմա լսի, ես բոլորը նորից ես կրկնելու, բայց հայերը։ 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 Ինչի համար։ Որ հասկանամ ինչ ես ուզում։ Բայց ինչ լավ է, որ դու ես մեր տան աշխատողը գիտես, թե չեն Հասմիկի հետ խոսալ չեր լինում։ Քեզ ինչի է թվում, թե ինձ հետ խոսալ կլինի։ Կլինի, կլինի։ Ինչ էր անունը, մորքուր ջան։ Տիկի Էլմիրա։ Ուրեմն սենց, Տիկին Էլմիրա ջան։ Առավոտները, 3 ձվի ձվածեղ, 5 հատ բեկեն, հաց, պանիր ու օրենջ ջյուս։ Ուղիղ իմ սենյակ, որ հենց աչկերս բացեմ, տեսնեմ։ Իզուր այդպես մի նայի վրես, որտես պալատում են կտրել։
Ինձ ինչ ես բերես դեղատուն։ Ասացի, մամային մի հատ դեղա պետք։ Քեզ թվում մամային ընդամենը մի հատ դեղա պետք։ Լավ էլի Թոնի, վերջացրու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ինձ այս դեղն է հարկավոր։ Մի քանի րոպե կսպասեք, խնդիր չկա։ Տեսար, հետո լասում ես քեզ ինչի բերեցի։ Ահ, բերել ես, որ մենակ չսպասես։ Լսի, մի հատ առաջարկ ունեմ, արի Նելիի դեղի մեջ թույն լցնենք։ Էլ մի ապուշացի։ Բայց ճիշտն ասա, հոգու խորքում գուզեր չէ, որ Նելին մայրդ չլներ։ Ինչ ես հիմար դուրս տալիս, Թոնի։ Հիմար դուրս չեմ տալի։ Դու հոգու խորքում մեր ու աղջիկ ատում եք, չէ՞ իրար։ Հասկանում ես, թե ինչ ես խոսում։ Ոնց կարող են մայր ու աղջիկ ատել իրար։ Դե ոչ թե որպես մայր ու աղջիկ, կլինի նկատի ունեմ որպես կին։ Հետաքրքիր է։ Եվ ինչի ես տենց կարծում։ Երևում է։ Ինչից։ Ձեր խոսելուց, պահելաձևից, նայելուց։ Օրինակ։ Օրինակ չկա, այսնից լավ գիտես։ Իսկ դու գիտես, որ քեզ ընդամենը մի բանի համար եմ սիրում։ Ընդամենը մի։ Հա։ Ապա դու նման ես բույի։ Ինչի՞ եմ նման։ Բույի։ Ձեր դեղը պատրաստ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Մերսի։ Քուր։ Ես լացում ես։ Ինչ է քրիստոս։ Ինչ է եղել։ Ոստի բանը չի եղա, չեմ լացում։ Բան է հիշել։ Ինչ է հիշել։ Քրիս կարաս քո գործերով զբաղվես։ Խորենան նեղացրե։ Ուզում ես ընկերներիս հավաքեմ գլուխը աղանք։ Don't be stupid, yeah։ Արդեն հիմար բաներ ես խոսում։ Այդ, այդ։ Մեր տան նոր աշխատողին տեսել ես։ Հա, տեսել եմ։ Լավ կինա երևում։ Հա, Հասմիկն էլ է լավը։ No, no։ Բայց լավ է, դիլ մի կողմ, ասա ինչ էիր հիշել։ Քրիս պարապես մնացել։ Ինչի են պարապվոր, աղբերդ եմ, չէ, ուզում եմ իմանամ, թե ինչ ես հիշել։ Ծնվելուտ օրը։ Ահ, ծնվելու օրս հիշեցիր, աչկերդ լծվեց։ Հապա։ Բայց լուրջ եմ ասում։ Քրիս, ինձ մի ջղայնացրու, ինձ հիմա ջղայնանալ չի կարելի։ Դու գիտես, հետո պապային ու մամային չբողոքես, որ Քրիսը մենակ իրա համար է ապրում։ Չեմ բողոքի։ Լավ, ուրեմն Խորենից կիմանամ, թե ինչի ես տխուր։ Խորենին բան չասես, օքեյ։ Why? Because I said so։ Հերիք այմ գործերի մեջ խառնվես, Քրիս, վերջ։ Լավ եմ, մամջան։ Խանութում, մի հատ լավ խանութ եմ գտել, եկել եմ ձեր համար նվերներ նայեմ։ Այս քանները կուղարկեմ։ Դե լավ, մամ, կզանգեմ։ Ինչով կարող եմ օգնել։ Կներեք, ես իր իսկական գինն է, թե սխալվել է ուրիշ գինը կծրել։ Չէ, չենք սխալվել, գինը իրոք այն է, ինչ գրված է գնապիտակին։ Շատ լավ է, ես սա կվերցնեմ։ Վերցնեմ։
Ես ինչ համով բալիկ ես, անդ ինչ ա։ Էստեր։ Քան տարեկան ես, Էստեր ջան։ 9։ Ապրես, ապրես։ Ես կան բան ուրիշ խանութից գնայ, հաստատ տակից դուրս չի գա։ Համաձայն եմ, մեզ մոտ մետածախի գներ են։ Մերսի շատ։ Շնորհակալություն, ստեսցին։ Ստեսցին։ Մամ, ունենց տպավորությունը, որ Խորենը չի ուզում իմ հետ ամուսնանալ։ Չի հասկացա։ Դե, ոչ թե չի ուզում, այլ պատրաստ չի։ Չգիտեմ ես։ Ինձ թվում է երեխան էլ ավելի գցել այրան մոլորության մեջ։ Դե ոչինչ, ոչինչ լիլ ջան, դա նորմալ է, իրան էլ կարելի է հասկանալ։ Ամենակարևորը, որ ես էլ պապան էլ Խորենին շատ-շատ ենք սիրում, աղջիկ ջան։ Ու գիտես ինչ եմ քեզ ուզում ասել, լիլ, օրինակ ես բոլորովին քեզ չեմ մեղադրում հղիանալուտ մեջ, ու Խորենին էլ չեմ մեղադրում։ Դու չես մեղադրում, մամ, պապան։ Պապան ինչ, պապան ոչ մի բանք չի իմանա։ Ամենակարևորը, որ Խորենին ասես, որ մի բարկյան շուտ գնա ու հորից էդ ձերկդ խնդրի։ Բա որ չխնդրի, մամ։ Ոնց թե չխնդրի։ Հա։ Ոն չխնդրի, are you crazy? Կարա լինի, չէ, կարա ասի, որ երեխան պատահականություն էր ու ինքը մտադրություն չունի իմ հետ ամուսնանալու, կարա ասի։ Կարող է ասել, բայց այդ դեպքում հերդ Խորենի գլուխը վրայից կպոկի, հետո էլ քոնը ու բնականաբար իմը։ Դետ էր մնում պակասը։ Չէ, չեմ կարծում Խորենը խելացի տղայա նման բան չի անի։ Բա որ անի, մամ, ինչ եմ անելու։ Լսի, Խորենը գիտի, որ ես տեղյակ եմ, որ դու հղի ես։ Հա, գիտի։ Ուրեմն հենց որ տուն եկավ, կխոսեմ հետը։ Ինչ ես խոսելու։ Քո գործը չի, ինչ որ խոսեմ։ Եղավ, ու դրանից հետո խելոք-խելոք կգնա ու հորիցը ձերկդ կխնդրի։ Մամ, ախր ուզում եմ հասկանաս, որ ես էլ չեմ ուզում ամուսնանալ մի մարդու հետ, ով որ զորով պիտի գնա այդ քայլին։ Զորով? Հա։ Բայց ինչի զորով, լիլ ջան։ Մյուս անգամ խնդրում եմ այդ արտահայտությունը չանես։ Ամեն մարդ պիտի պատասխան դա իր արածների համար։ Բանը բանից անցելա, դու էլի իրա մասին ես մտածում, քո մասին մտածի, լիլ։ Իսկ դու քո մասին էր մտածում, որ պապայի հետ ամուսնացար։ Նաև։ Իսկ ինչի ոչ։ Իսկ եմ ընտանիքիս մասին եմ մտածում, շատ եմ մտածում, ուզում եմ, որ բոլորս միասին լինենք, ուրախ լինենք, երջանիկ լինենք։ Արի մտես։ Լիլ ջան, շատ եմ խնդրում, բարի ջան, մի մտածի, ես կխոսեմ Խորենի հետ, ու ինքը կհասկանա, որ մեր տան տղանը, որ իր երջանկությունը էստեղ է, մեր տան ու քեզ հետ։ Ոնց եք եկին նորը։ Լավ, շնորհակալ եմ։ Ներս անցեք, Տաթևը քնած է, հիմա կրտնացնեմ։ Չէ, չէ, պետք չի, ավելի լավ որ քնածա։ Ես ինձ ձեզ հետ եմ ուզում խոսել։ Ինձ հետ։ Լավ, խնդրեմ, ներս անցեք։ Կեն նստեք։ Հա, իհարկե կնստեմ, բայց սուրճ, թե ինչ կուզեք։ Չէ, չէ, ոչինչ պետք չի նստեք։ Ինչ որ բանը պատահել։ Չգիտեմ ոնց ասեմ։ Սամվելը։ Սամվելը ինչ գտնվել ա։ Չէ, այսինքն հա, բայց… Բան չեմ հասկանում։ Տիկինն եմ հարդ,
Ես ինձ ցես հետ եմ ուզում խոսել այս թեմայով, որովհետև Տաթևի վիճակը։ Այ իհարկե ճիշտ եք անում, Տաթևը իսկապես շատ վատ վիճակում է։ Դուք ինձ հանգիստ կարող եք ասել, Սամվելի հետ կապված նորություն կա։ Մենք գտել ենք Սամվելին։ Հա՞, որտեղ էր։ Ինքը հիմա մեզ մոտ է։ Փառք Աստծո, որ հայտնվել է։ Դուք երևի ինձ ճիշտ չհասկացաք։ Գտնվել է Սամվելի դին։ Հայ մարդ, գոնե մեկ-մեկ հանդիպենք, իրար հետ մի կտոր հաց ուտենք, թե չենք կան, իրար չենք տենում, իրար դեմքին ենք մոռացել։ Ճիշտ ես ասում, Խարամյան ջան, բայց դես գործը թողում ա, որ մարշում չկաշի։ Էլի շինարարության վրա ես։ Հա, բա ինչ եմ, ոնց գիտես, այս էլիտար շենքերը ինձ զարմանալի դրանք են գտնվում։ Դիա, լավ ասեր, բա ոնց անենք, մենք էլ մի հատ տեղ տուն վերցնենք։ Երբ ուզում ես ասա, բոլոր հարցերը ես կդասավորեմ, խնդիր չունես։ Լավ, էդ հետո։ Դու հիմա ինձ ասա, թե Սամվելը քո ինչն է, ու ինչի համար ես խառնվել իրար։ Դու ինչ-որ մի բան իմացար։ Սպասի, սպասի, դու մոռացել ես, որ հարցը տալը իմ հեշակն է։ Դու հիմա ինձ ասա, Սամվելը քո ինչն է։ Հասա։ Ինչ։ Դու տղա ունես ու ես նոր եմ իմանում դրա մասին։ Փաստորեն ունեմ, ես էլ չգիտեի, բայց դե փաստը մնում ա փաստ։ Հա, հետաքրքիր ա։ Ինձ համար էլ է շատ անսպասելի։ Ինչ կասես։ Հիմա ոչ մի բան չեմ կարա ասեմ, Արաջան։ Քո տղեն շատ անհասկանալի պայմաններում անհետացել։ Գիտեմ։ Բայց դու շատ մի խառնու իրար։ Ես արդեն խոսացել եմ գործը քննող օպերի հետ։ Ես երկու օրը ոնց էլ չենի մի բան կիմանանք։ Այդ քննիչի անունն էլ Տիգրանը։ Ում անունը, Նազարյանի։ Չգիտեմ ազգանունը, Սամվելի մաման ասեց, որ գործը Տիգրանն է քննում։ Հա, ճիշտ է ասել, Տիգրան Նազարյանը, մեր լավագույն օպերներից մեկը։ Ու այդ քո օպերն էլ պարզվում է, որ կապված է Սամվելի կնոջ հետ։ Տիգին նմարդ, կներեք, ուղղակի չէի կարող Տաթևին այդ վիճակով տանել, որ դիակը ճանաչեր։ Դե նրա մայրն էլ… Նա էլ մի լավորի չի։ Գիտեմ, ուղղակի մի բան էլ կար, որ չէի ուզենա Սամվելի մայրը գար։ Ինչ։ Դե մենք դեռ վստահ չենք, բայց ամենայն հավանականությամբ Սամվելին սպանել են։ Ահագին ժամանակ անցել, դիակը բավականին քայքայված է։ Ես գիտեի, ես զգում էի, որ այդ տղան ճիշտ կյանքով չի ապրում։ Զգում էի, որ մի օր գլխին մի փորձանք բերելու էր, ու այդպես էլ եղավ։ Դեռ շատ հարցեր կան, որ պիտի պարզվեն։ Իսկ հնարավոր է, որ այն անգամ անմաս խալմուկ լինի, ու պարզվի, որ Սամվելը չի։ Չէ, եթե վստահ չլինեի, ձեր տուն չէի գա։ Նկարի ու դիակի նմանությունը ակնհայտ է։
Ես եկե։ Մի քիչ առաջ։ Վանը նկնի գլավն է, ինչ է լավ մարդիկ են։ Հա, բայց դրանց տղան էլ մի բարի պտուղ չի։ Եվ որ յանի մտորով իչ կուզես սսսոր։ Հիչ, ուզում եմ ասեմ, որ մենակ մեր տղան չի, որ ասում ես վատնա։ Հա, բայց Էլմիր ջան, Վանոն ու իր կնիկը իրանց տղու երեսի չեն էր տա ուրիշի տունը մատրողություն են է կամ ընձիպես 25-30 տարեկան տղում համար պատավատի շոֆեր աշխատում։ Բայց եթե ինչ 25-30 տարեկան տղայա։ Հա, մոռաց ասեի։ Նադեմ տղա չէ, այլ տղա մեր 25-30 տարեկան պայմանավորվել է, ոչ եկուցվանից բացի տաքսի քշելուց դեժտամ դուր մոդը ոչ մի պատավատի շոֆերություն դեղեն։ Բայց եթե ինչ 25-30 տարեկան տղայա, որ ինքը չի կարողանում մեքենա քշի, դու պիտի քշես։ Աղջիկ ջան, մուզիկանտ է, կոմպոզիտոր է, կոմպոզիտոր։ Վայ, Խաչիկ ջան, չանես։ Չի։ Մեզ կոմպոզիտորները վրա չեն։ Հա։ Սա գիտե, ես կար մի ամիդեմ։ Աղջիկ ջան, մի ամ մոյս կոն աշկի հելունեմ։ Զակաստով եք, սուանց վիզս մի կախը։ Լավ հանակը մեկո։ Գիտես, դոր մեկ մեկ որգը մատացնեն, սիտս կտալոքի, էլ, սիտս կտալոքի։ Նա է, ջահել երեխա տղա է, ջահել երեխա տղա է, արդեն պատավատի շոֆեր կպահե, ոչ թե մեր թուրի նման։ Վայ, Խաչիկ ջան, հասկացանք, վերջացանք, ավարտեցինք։ Հատ է լավ, դե հիմա ուզում արդեն։ Ամեն մարդ էլ իր սխալներն ունի, չէ՞։ Մեր երեխին օգնելա պետք։ Դե հասկացանք օգնել, շտկ օգնենք էլի։ Ես էլ կմտածեի, կսեի, երազեի, հե, երազեի։ Սեր Խաչիկ ջան, մեկուց մի սոր թոր կունենաս, թորի ձերը կպրնես, հիշնիս են մեր թեմի սադը, թորի թետ մանկուկաս, ու կխնդաս են մարդկանց վերա, որ մեկ-մեկ ատ սպս ճերմակ պզդի տուզի շուն են ճարել, թորի տեղը հտոնց մանկը բերեն։ Էդ ինչ սպիտակ տուզիկա։ Է, չես տեսե, իրգները միադը միջի հետ թեմի սադը նայ, իմ հասակից տղամարդիկ փոխանակ իրաց թորների ձերը բրնել մանտան, Մարդա մեկ-մեկած սպս դի սիպտակ տուզիկ շուն են արը, հտոց է մանկուկ անել չէ։ Խաչիկ, տունը շուն չէ պերես։ Վախչի ջեր, մի ադեմ տուն ունիմ, եկրոր դի շուն էլ է։ Տիկինը վար, օգնի չես նստել, տիկինը վար։ Տիկինը վար, օգնի ասում եմ։ Խորին ջան։ Հաղա ծյոցան։ Խորին ջան։ Ես չեմ էլ կասկացում, որ դու իսկական տղամարդ ես, և իմ տան հպա։